Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սրվա ծրագիրն է։ Արցախը հայկական ժառանգության սպառնացող վտանգն է, Արեմյան Հայաստան շաբաթաթերթի 28-րդ համարն է դուրս եկալ, Գարդմը Չիրվան Նախիջևանը միանում է Լենին ինստիտուտի կոչին, Ալիևը մտածում էր, եթե Արևելյան Հայաստանը սահմանադրություն փոխվի, վեճ խաղաղության պայմանագիր իննան չի, Բաքուն կոպիտ ձևերով արդեն մեր երկրի ներքին գործերի նախարդում, արտաքին գործերի նախարություն, Արցախը Արեմյան Հայաստանը պատմական մասն է, ազատ ոճային ըմբիշնեն երկու ոսկե մեդալ նվաճալ Բուդապեշտի միջազգային մրցաշարումը։ Առաջին Ղասիդան ավերում կա մտահոգություն է հայկական մշակութային ու կրոնական տարածքների Ղասի տեղը թիրախավորելի վերաբերյալ։ Անցած հակամարտությունների մասին զեկույցներն ու ապացույցներն ցույց են տամ դեպքեր, որ հայկական հուշարձանն ավերվել կամ խաթարվել։ Երկրորդ՝ պաշտպանության բացակայություն։ Ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքներում կա մտավախություն, որ հայկական ժառանգության վայրերը ստնան չեն անհրաժեշտ պաշտպանությունը ու կարին տուժին անուշադրությունից կամ դիտավորյալ վնասից։ Երրորդ՝ մշակութային մոռացություն։ Հայկական արձանագրությունների ու խորհրդանիշների դիտավոր որյալ հերացումը կամ փոփոխումը հուշարձաների ու տարածքների իրան նպատակոնը ճինջի տարածաշրջանում հայկական պատմական ներկայությունը։ Չորրորդ՝ թալան ու անօրինական առևտուր։ Հակամարտություններին վախտը ու հետո արժեքավոր արձեֆակտեն ու մշակութային առարկաներն կարին կողոպտվին ու ապօրինի վաճառվին, ինչը հանգեցնում է մշակույթի ժառանգության կորստի։ Արևմտյան Հայաստան շաբաթաթերթին 28-րդ համարն այդպես եկալ։ Այս շաբաթաթերթի 28-րդ համարում կարիք կար թե կոդվածներ նվիրված 1894-ից 1923 թվականներին Արևմտյան Հայաստանում 3 հաջորդական թուրքական կառավարությունների կողմից իրականացված հայերի ցեղասպանության զոհերի հիշատակին։ Թեզա համարում հոդվածներ կան նվիրված Արևմտյան Հայաստանում հասարակության ընկալմանը, աշխարհում հայկական ինքնության կառուցվածքին ու տեղեկատվության ազդեցությանը։ Գարդմը Շիրվան Նախիջևան համահայկական միությունը ողջունում ու միանում է ցեղասպանությունների կանխարգելման Լեմկինի անվան ինստիտուտի կոչին։ Միությունը պահանջում է, որ համ Բաքվին աջակցությունը ՎՆԱՆ-ին ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության 29-րդ համաժողովի անցկացման հարցում համել արձանագրին Բաքվի իրականացրած սաղ հանցանքն է միջազգայինորեն պատասխանատվության ենթարկելով Տրանսհետի։ Հայտարարությունը նշում է, վերջին 100-ամյակում Բաքվի վայրագությունը շարունակաբար մնացան անպատիժ, ինչը հիմքատվալ իրենց կարծելի թա հնարավոր է քայլել մարդու իրավունքների քաղաքական բարձրագույն արժեքների վրայով։ Համահայկական միությունը արձանագրում է հունցկար է ահաբեկչական երկիրը իրան նմանատիպ նախագահի հետ մտահոգ լինի կլիմայական ու բնապահպանական խնդիրներով, եթե վերջին տարիներին առնվազն երկու խոշորամասշտաբ պատերազմներ է հրահրահարել խաղաղ քաղաքացիական բնակության դեմ, օգտագործելով այնպիսի զենքեր, որ համմարտկային կորուստներին հսցրած համել վնասան Արցախի էկոմիջավայրին։ 10 ամսել հումանիտար աղետա հարուցալու փաստացի գերության մեջ պահալը 120 000 խաղաղ քաղաքացիական բնակությանը վերը ամենաիսկական էթնիկ զտումը իրականացրել ու եսպահին զբաղված է ինտենսիվ էթնոցի դավ, ճիշտ այնպես հունցը իրականացրել է պատմական Գարդմանի, Շիրվանի ու Նախաջևանի տարածքում։ Բաքվա բռնապետ Իլհամ Ալիևը Արևելյան Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի կնքման հետին նորից խոչընդոտը համարալ Արևելյան Հայաստանը սահմանադրությունը։ Սրա մասին ինքը հայտարարել է Թուրքալեզու երկրների խորհրդարանական ասամբլեայի անդամների հետ հանդիպման վախտը։ Ալիևը նշել է, եթե սահմանադրությունը անփոփոխ մնա, պարզապես անհնար է իննե խաղաղության պայմանագրի կնքման հասնելը։ Կարծում է, թե իբրև այս պահանջը Բաքուն միջամտում չի Արևելյան Հայաստանի ներքին գործերին։ Հաջորդ կարևոր հայտարարությունը այն ավեր յուրան Արևելյան Հայաստանին առաջարկան համատեղ դիմում ներկայացնել ԵԱՀԿ Մինսկի խումբը լուծարելի հետի։ Սպառնում է, եթե Արևելյան Հայաստանը նախընտրի պահպանել Մինսկի խումբը, նշանակելու է, թե իբրև Բաքվի նկատմամբ տարածքային պահանջներ ունի։ Արևելյան Հայաստանը արտաքին գործերի նախարարությունը պատասխանել է Բաքվի նախագահին։ Ասում է, որ Արևելյան Հայաստանը սահմանադրությունը ու իրան փոփոխությունն երկրի ներքին գործն ու տրաշուժ հալամ 2018 թվականից մեկնարկած ներհայաստանյան քննարկումների միջամտելի պաշտոնական Բաքվին փորձերը գնահատվում են որպես կոպիտ միջամտություն։ Միաժամանակ համարում են, որ նման խոսույթը կասկածի տակատինում Բաքվի ղեկավարության խաղաղության հասնելի անկեղծությունը։ Ըստ հայտարարության, խաղաղության համաձայնագրի նախագծում համաձայնեցված դրույթ կա նաև նրա մասին, որ կողմերից որևէ մինը կարել չի հղումանել իրան ներքին օրենսդրությանը խաղաղության համաձայնագրով ստանձնած պարտավորությունն չկատարելի հետի։ Արցախը Արևմտյան Հայաստանը պատմական մասն է կազմում, կամ որոշ կետեր, որ ցույց են տամ Արցախի ու Արևմտյան Հայաստանի միջև կապը։ Համարևմտյան Հայաստանը համել Արցախը կարևոր հայկական մշակութային ու կրոնական վայրերի օջախներին։ Արցախում հին վանքեր կան, հունցը Գանձասարն ա, Դադիվանքը, մինչդեռ Արևմտյան Հայաստան կան պատմական վայրեր, ինչպիսիքն Անի Մայր տաճարը ու բազմաթիվ միջնադարյան եկեղեցիներ ու վանքեր։ Հայերեն լեզուն ու ավանդույթներն պահպանվալն համ Արևմտյան Հայաստան, համել Արցախ։ Մշակութային սովորույթներն, փառատոնն ու կրոնական ծեսերը պահպանվում
հասկանալ իրենց ուժը հայկական բնույթը։ Արցախ-Արևմտյան Հայաստանը միջև կապը պատմության, մշակութային, ժառանգության ու միասնական ինքնության թելերով հյուսված կա։ Չնայած ժամանակակից աշխարհաքաղաքական իրականությունների մշակութային ու պատմական կապերը մնում են ամուր, այս կապերը պահպանելի ու առաջ մղելի ջանքերը շարունակում մշակութային նախագծերի ու միջազգային դիվանագիտական արշավների միջոցով։ Այս պատմական կապերը հասկանալու հարգելով կարելի է ավելի համապարփ բնագնահատել հայկական ժառանգությունը ու ինքնությունը։ Ժամանակին Արևմտյան Հայաստանը մշակույթի հայտնի դեմքեր, ինչպիսի քնծննդավ Կոստաննուպոլսից դերասանուհի հայ բեմի տաղանդավոր դեմքերից ու հայ թատերական մշակույթի գագաթնակետերից մեկը Սիրանույշը եկան արցախապատմական Բերդաքաղաք Շուշի։ Սիրանույշի մասնակցությամբ խաղացան հետևյալ պիեսներ. Հայրենական տուն, Իզեիլ, Կամելիազար, Տիկինը, Մադամ Սանժեն, Ֆրանսիոն, Համլետ, Սաֆո, Տրիբլի, Շղթաներ, Պատիվ, Էրնանի, Միքայել Կրամեր, Արքայլիր, Ուրուականների հետևից ու այլն։ Շուշեցիների ուրախությունը մծայելալ, ամենուր խոսակցությունը Իլալա Թատրոնի ու հատկապես Տիկին Սիրանույշի մասնակցության մասին։ Արևմտյան Հայաստանը կառավարությունը շարունակում է ամրապնդել կապը իրան պատմական մաս կազմող Արցախինն հետ։ Կազմակերպվում են հանդիպումներ Արցախից բռին տեղահանված բնիկ ժողովրդին հետ։ Անցկացվում են քննարկումներ արցախահայության խնդիրների շուրջ։ Արևմտյան Հայաստանը կառավարությունը իրավական պայքարամղում հանուն արցախահայության իրավունքների պաշտպանության։ Սիրելի հայրենակիցներ, միացեք մեր պայքարին։ Մենք կաղնացենք մեր ազգի պատմության կարևորագույն փուլումը։ Մս հանդիպող մարտահրավերներ շատ են, ու առաջ քինելի ճանապարհը պահանջում է մեր համատեղ ուժն ու անդադար վճռականությունը։ Մեր իրավունքներն, մեր ազատության, մեր ժողովրդավարության հիմնակայրը վտանգված են։ Մեր սիրելի երկրի արժեքներն ու ապագան պահպանելի պատասխանատվությունը մեր ուսերին է։ Այս պայքարում ամեն ձայն կարևոր է ու ամեն գործողություն նշանակալի։ Անկախ նրանից, ջահիլը քթա տարեց, քաղաքներից թաշեներան, ձեր մասնակցությունը անհրաժեշտ է։ Միասին կարինք փոփոխություն բերինք։ Միասին կարինք ապահովինք վեր մեր երկիրը մնա հույսի, ազատության ու արդարության նշան։ Միասնությամբ ու վճռականությամբ մենք հաղթելու ենք։ Արևելյան Հայաստան ազատ ոճի ըմբշամարտի հավաքականի անդամներն ավարտալին ելույթներ միջազգային ֆեդերացիայի Հովանու ներքո անցկացվող Վարկանիշային մրցաշարում։ Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտ կայացած մրցաշարին վախտը մեր երկինը նվաճել է 3 մեդալ, 2 հատ ոսկե, 1 հատ արծաթ։ Մրցաշարի ոսկե մեդալը կիրատրել 65 կիլոգրամ քաշային Արսեն Հարությունյանը, ով եզրափակչում գերազանցала Ղրղստանա ներկայացուցիչին։ Եզրափակչում մրցալու մեր հավաքականի ներկայացուցիչներն Վազգեն Թևանյանը ու Արման Անդրեասյանը։ Եվրոպա 2024 թվականի չեմպիոն Արման Անդրեասյանին հաջողվել է առավելության հասնել։ Թևանյանը նվաճել է արծաթե մեդալ։ Առավել վաղ Արևելյան Հայաստանը հավաքականից Փարիզ ամառան Օլիմպիական խաղերի ուղեգիրը նվաճել Վազգեն Թևանյանը ու Արսեն Հարությունյանը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շատրության հետի, պնդկացիք։